Բաքվի դատարանում այսօր ընթացել է հայ ռազմագերիների գործով հերթական դատավարությունը։ Պատերազմի ավարտից հետո Խծաբերդում գերեվարված շիրակցիների խմբից ևս 13 ռազմագերիների դեմ քրեական գործերը նույն շինծու մեղադրանքների և դատական բեմադրությունների կոնտեքստում են։ Հայ գերիներին դատում են ահաբեկչության Ադրբեջանի տարածք զինված մուտք գործելու և այլ շինծու մեղադրանքներով։ Շիրակցիների գերեվարված խմբից ևս 26-ի դատական նիստն էլ նախատեսված է վաղը, բոլորին սպառնում է մինչև 20 տարվա ազատազրկում։ Արդեն 39 օր թշնամին Հայաստանի տարածքում է և դուրս չի գալիս։ Հայաստանի տարածքում տեղակայված ադրբեջանցի զինվորները պարբերաբար ոտնահարում են սահմանամերձ գյուղերի խաղաղ բնակչության հիմնարար իրավունքները։ Վերջին ամսում բազմաթիվ ահազանգեր են գրանցվել, ադրբեջանցիները մտնում են արոտավայրեր, զենքով սպառնում են հովիվներին, գողանում են անասունները։ Հայկական կողմը հայտնել է, որ մտադիր է խնդիրը լուծել բանակցությունների ճանապարհով, ավելի հստակ դեմարկացիայի և դելիմիտացիայի միջոցով։ Ավելի վաղ մարդու իրավունքների պաշտպանն ընդգծել էր, որ սահմանազատման աշխատանքներին կարելի է անցնել միայն սահմանային բոլոր հատվածներում անվտանգության գոտի ունենալուց հետո, ինչը հնարավորություն կտա երաշխավորել բնակիչների բնականոն կյանքն ու անվտանգությունը։ Նանե Մանուկյան, ժամը լրատվական։